Սիրելի հեռուստատողներ, լուրերի ժամը շարունակվում է եւ այս պահին արդեն մեր տաղավարում հյուրընկալել ենք Ամերիկահայ բժշկական միության նախագահ անվանի բժիշկ Գառնի Բարխուդարյանին, ում հետ խոսելու ենք առաջիկայում Լոս Անջելեսի հայ համայնքում անցկացվելիք չափազանց կարևոր մի թելեթոնի մասին, որը անմիջական նշանակություն ու աջակցություն է ցուցաբերելու Արցախում բնակվող մեր հայրենակիցներին, ովքեր ինչպես հայտնի է վերջին մի քանի ամիսների ընթացքում շրջափակման կենտրոնում են հայտնվել եւ կենսական նշանակության մի շարք խնդիրների արժե են կանգնած։ Անչափ շնորհակալ եմ հրավերը ընդունելու եւ US Armenia-ի տաղավարում հյուրընկալվելու համար։ Խնդրեմ մի փոքր մեր հեռուստատողներին ներկայացնեք չափազանց կարևոր այս թելեթոնի կարևորությունը, նախաձեռնությունը եւ գաղափարը, որտեղ ծնվեց։ Այո, շատ շնորհակալ եմ, որ հրավիրեք, որ խոսամ։ Իհարկե գիտեք, դժվարությունը, որ հիմա Արցախում կկատարվի բլոկադի պատճառով եւ մենք մեր բժշկական միության ընթացքին Minister of Health-ի հետ խոսում ենք Հայաստանում եւ Արցախում եւ նկատել ենք, որ բլոկադի պատճառով կարևոր դեղերը եւ սնունդները, որ մեր հայերը պետք ունեն, որ առողջ մնան, չի հասնում, չունեն Արցախում եւ դժվար է սահման անցնի այս դեղերը։ Ձեվ կա, բայց շատ դժվար է, որ հասնի այնտեղ։ Այդ պատճառով մեր միությունը միացյալ Armenian Medical International Committees, or AMIC, AMIC-ի հետ միասին եւ իրանց քուրական խումբերի հետ գործում ենք, որ կարողանանք այս կարևոր դեղերն ու սնունդները հասնի Հայաստանից Արցախ։ Մենք արդեն, մեր խումբը արդեն գործել է Armenian International Medical Fund-ի հետ, AIM Fund, որ ձևը իմանանք, ինչպես կարող ենք դեղերը գնենք Հայաստանում եւ ուղարկենք սահմանից անցյալ դեպի Ստեփանակեր, որ կարողանա Արցախի Minister of Health-ը կարողանա բաժանի տարբեր հիվանդանոցներին ու հիվանդներին, որ ստանան այս կարևոր դեղերը։ Մայիս 7-ին մենք թելեթան պիտի ունենանք լրիվ օրը, եւ կարևորությունը այս թելեթանը այն է, որ կարողանանք դրամ առաջացնել, որ այս կարևոր դեղերը գնենք, որ ուղարկենք այս միջոցով Արցախ։ Եվ արդեն խոսել ենք Minister of Health-ի հետ, ինչ կարևոր դեղեր պետք ունեն, օրինակ անտիբայոտիկա, օրինակ քիմոթերապիա, օրինակ սիրտի դեղերը, դայաբետիզի դեղերն են, որ կարևորը, որ մեր հայրը օրեցոր ապրենք, կուզենանք ամենաքիչը 3-ից 6 ամիս դեղ ունենան, որ կարողանան հանգիստ այս ժամանակը անցնել, մինչև որ Արցախի դրությունը լավանա։ So այս թելեթանը հույսով ենք, որ այդ կարևոր դեղերը կարողանանք առնենք ու արկենք դեպի Արցախ։ Հայ-ամերիկյան բժշկական միությունը թե պատերազմի ժամանակ եւ թե COVID-19-ի համաճարակի ընթացքում միշտ մշտապես աջակցել է թե Արցախի, թե Հայաստանի բժշկական հաստատություններին բժշկական սարքավորումներով, դեղորայքով եւ այլն։ Որքանով կարեւոր եւ կենսական է լինելու այս թելեթոնին մեր համայնքի ակտիվ մասնակցությունը, որպեսզի բոլորը մասնակցեն անկախ գումարի չափից։ Կարեւորը մասնակցությունն է եւ դժվար կացության մեջ հայտնված ավելի քան 120,000 քաղաքացիներին, որոնց մեծ մասը նաեւ երեխաներ են և ամենօրյա այս դեղորայքի կարիք ունեն, և մենք ամեն օր տեսնում ենք լուրերով, ինչպես նույնիսկ Երևան տեղափոխվելու այսօր բարդ խնդրի առջև են կանգնած ճանապարհը փակ լինելու պատճառով, որքանով կարևոր է լինելու, որ բոլորը ակտիվ մասնակցեն այս թելեթոնին։ Այո, շատ կարևոր է, այսինքն պատերազմի ժամանակ և COVID-19-ի ժամանակ մեր խումբը և ուրիշ խումբերի հետ միացյալ կարողացել ենք մոտ $1,000,000 առաջացնենք, որ օգնենք դրությունը կարևոր գործեր կարող է, օրինակ բժիշկներն կուղարկե Հայաստան ու Արցախ, բժշկական օգնություն են կուղարկե դեղերով ու գործիքներով, որ կարողանան բժիշկներն ու բուժքույները կարան բուժեն մեր զինվորներն ու հիվանդները, որ COVID-ի պատճառով հիվանդացել են։ Նկատել ենք, որ թթվածին օքսիջենը պակաս էր, նվազ էր ջեներեյտոր, որ ունենք Physics Institute-ում, հինացել էր 50 տարեկան էր, նոր օքսիջեն ջեներեյտոր ենք արել միացյալ ուրիշ խումբերի հետ, որ կարողանանք դա առաջացնենք, և հիմա Հայաստանը կարողացել է բավական թթվածին ունենա։ Այս ամենը, որ մենք արել ենք այս վերջին մի քանի տարին, ամենա մեծ պատճառը այն է, որ մեր օգնականները, այն դոնորները, որ կարողացել են ինչքան որ կարողանան տան մեր խումբին, մեր խումբերին, որ միասին գործում ենք, որ կարողանան օգնել Հայաստանը,
տարբեր ձևով։ Մենք ցույց ենք տվել, որ այս փողը ստանում ենք կարող է ուղղակի օգտագործի մեր հայերը և մեր հիվանդները Հայաստանում ու Արցախում։ Շատ կարևոր է մեր հայ ազգը այստեղ, որ լսում է և նայում է մեզի այս պրոգրամի վրա, որ իմանան, որ կարողանան մեծ ձևով օգնեն, և եթե մայիս 7-ին կարողանան միանան, և նաև տարածացնեն այս լուրը, որ ուրիշները օգնեն, որ կարողանանք բավականաչափ փող հավաքենք մեր հայերին օգնենք։ Շնորհակալություն, Դոկտոր Բարխուդարյան, ինչպես հայտնի է, հատկապես պատերազմից հետո Լոս Անջելեսի հայ համայնքում շատերի մոտ թերահավատություն կա այս կամ այն կազմակերպության հետ համագործակցելու կամ դրամահավաքներին մասնակցելու նվիրատվություններ կատարելու առումով, բայց հայ-ամերիկյան բժշկական միությունը կարծում եմ բացառիկ հաստատություններից է, որը մեծ վստահություն է վայելում հայ համայնքում, քանի որ այն համախմբում է հարյուրավոր հայ անվանի բժիշկների, բժիշկներ, ովքեր Միացյալ Նահանգների առաջատար բժշկական հաստատություններում կարևոր դիրքեր զբաղեցնում, օրինակ դուք, դոկտոր Սեփիլյանը և մյուս շատ այլ բժիշկներ, ովքեր իրենց մասնագիտական ձեռքբերումներով արդեն իսկ մեծ վստահություն են ներշնչում։ Այս խնդրեմ նաև այդ վստահության առումով մի փոքր խոսենք և նաև դուք որպես նախագահ ձեր կազմակերպության ունեցած դերի մասին։ Այո, դա շատ կարևոր նյութ է, որ պետք է իհարկե խոսանք սրա մասին, որովհետև նկատել ենք, մենք էլ մի քանի տարի առաջ էլ, որ նույնպես fundraiser ենք արել, նկատել ենք, որ այս հավատքը մեր վրա դժվար է, և մենք հույսով ենք, որ արդեն փաստել ենք, որ ինչ փող որ մենք ստանում ենք, 100% էթումա մեր գործերը Հայաստանում կամ Արցախում, և օրինակ կա մեր բժիշկները, որ գնացել են, տեսել են մեր ապրանքները, որ ուղարկել ենք, այդ oxygen generator այդենց, և մենք մեկանի այդ պան ենք ավելացրել այս անգամ, որ վստահանանք, որ 100% ինչ, որ մենք օգնում ենք, հասնում է մեր հայերը Արցախում։ Սո առաջի հերթին Minister of Health խումբերի հետ են գործում, որ իմանանք ինչ պակաս, որ ավելնորդ պան չուղարկենք կամ ինչ որ իրանք պետք չունեն չուղարկենք, սա դա առաջինը։ Երկրորդը, մեր կազմակերպությունը այստեղ Ամերիկայում, Միացյալ Նահանգներում, գործում է AIM Fund-ի հետ, որ office ունի Երևանում, որ կարողանանք վստահանանք, որ ինչ որ ուղարկում ենք Երևանն էլ գտնա։ Սո Սապի Ակարագյանը և իր organization-ը AIM Fund-ը վստահեցել է, որ կարողանանք օգնենք։ Եվ այս լրիվ process-ը մենք օրեցօր նայում ենք վստահանանք, որ ինչ որ մենք ուղարկել ենք հասնում է, և արդեն փորձ ենք արել փոքր գինով, որ վստահանանք, որ այս մեխանիզմը գործում է, և արդեն երևում է, որ պիտի գործի, և հույսով ենք, որ այդ իշուտով կարող ենք փաստենք ձեզի և մեր հայ ընկերներին, որ կարողանան վստահանան, որ ինչ որ ուղարկում ենք, հասնում է ճիշտ տեղը։ Շնորհակալություն։ Սելի հեռուստատողների եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ մայիսի 7-ին US Armenia ART-ն եւ Horizon հեռուստաընկերությունների եթերում կարող եք հետեւել հայ-ամերիկյան բժշկական ընկերակցության կողմից անցկացվող թելեթոնին, որի հասույթը ամբողջությամբ բոլոր նվիրատվություններն ուղղվելու են Արցախում կենսական նշանակության խնդիրների լուծմանը, մասնավորապես մեր հայրենակիցներին անհրաժեշտ դեղորայքով ապահովելուն։ Դոկտոր Բարխուդարյան, վերջում խնդրեմ ձեր խոսքը եւ ձեր ուղերձը մեր համայնքին։ Այո, այսինքն մենք հասկանում ենք, որ դժվար ժամը մեր ազգի համար, Հայաստանում և Արցախում երկուսն էլ դժվար ժամ ենք ունենք, և ապագան էլ վստահ չենք ինչպես պիտի լինի, բայց իմանում ենք, որ հիմա ժամն է, որ օգնենք մեր հայ եղբայրներն ու քույրերը Արցախում, որ շատ դժվար situation-ի մեջ են, և ձեր օգնությունը կարող է օգնի, և հույսով եմ, որ մենք կարող ենք ձեզի փաստենք, որ այս օգնությունը ճիշտ ձևով կհասնի մեր ազգակաները, ազգակիցները Արցախում ու Հայաստանում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։